Հայաստանում բնակվող ազգային փոքրամասնություններն այսօր հայերի, հույների եւ ասորիների ցեղասպանությունները ճանաչելու, ինչպես նաեւ դատապարտելու ուղերձ են հղել ՄԱԿ-ի անդամ պետությունների դիվանագետներին։ Ուղերձը ստորագրել են 20-ից ավելի ազգային մշակութային կազմակերպություններ ազգային փոքրամասնությունների 11 համայնքներից։ Ուղերձով նրանք պահանջում են նաեւ Թուրքիայի տարածքում ապրող ազգային փոքրամասնությունների իրավունքների վերահաստատում, կոչ են կանում կանխել պատերազմները, ինչը շատ ավելի հեշտ է, քան ցեղասպանություն ապրելը։ Իսկ ամեն մի պատերազմ ցեղասպանություն է, կարծում է Հայաստանի ասորական համայնքի ներկայացուցիչ Ռազմիկ Խոսրոյևը։ Ժողովականության հանդուրժման եւ աշխարհակաղակական նպատակահարմարությունների հետևանքով է, որ խրախուսվում եւ տարիներ անց կրկնվում են մարդկության դեմ նորովի հանցագործությունները։ Իսկ Թուրքիայի Հանրապետությունում շարունակվում են պարբերաբար խախտվել մարդկանց հիմնարար իրավունքներն ու ազատությունները։ Եթե մենք միասնական ձևով, ինչպես մեր ուղերձ այսօր կա Հայաստանի ազգային փոքրամասնությունների եւ դրսում եւ պետությունների եւ մեր գաղտօջախները միասնական ձևով պայքարեին տարբեր երկրներում, այս 100 տարի շարունակ իմ կարծիքով մենք արդեն կունենայինք ուրիշ մի ուրեմն ընդունում եւ Թուրքիայի կողմից ճանաչում եւ իհարկե մյուս բոլոր պետությունների